Վարդուզ, Իվանը Տիգրան Ամատունյան, ես 23 տարեկան եմ Երևանից, մասնակցել եմ էլի մի քանի երկու անգամ նախորդ երկու պարտեկարովեսներին, առաջին անգամ չանցա, երկրորդ անգամ էլ չստացվեց շարունակեմ, հիմա երրորդ անգամ հույսով եմ կանցնեմ ինչ-որ վերջ, եթե չհաղթեմ էլ լավագույն քարիերայի մեջ կլեմ, հույսով եմ։ Տիգրան, եթե չեմ սխալվում, դու մասնակցել ես, հա, անցյալ տարի պարտի կարող եւ աղվերանի փուլից կրկին դուրս մնացիր։ Ավելի շուտ պիտի գնայի, չստացվեց գալս, Հայաստանից դուրս եկա, չկարողացա շարունակեմ։ Հա, ճիշտ է։ Այսինքն, քաշ ծանոթ ես նախագծի տեսակին, ձևին։ Խնդրեմ, երաժշտություն։ No, I can't take one more step towards you. Cuz all that's waiting is regret. Don't you know I'm not your ghost anymore? You lost the love I love the most. I learned to live half a life, and now you want me one more time. And who do you think you are? Running scars, collecting a jar of hearts and tearing love apart. You're gonna catch a cold from the ice inside your soul, so don't come back for me. Who do you think you are? Հիմնականում ված չէր ելույթդ, բայց ես սպասում եի ավելի, որովհետև դու արդեն ծանոթ էիր նախագծին, գիտեր ինչ ա պահանջվում, այսինքն այն մարդը, որ առաջի անգամ ա գալի, չգիտի ինչ ներկայացնի, որ դա շահեկան լինի, որ ապացուցի, որ ինքը կարող է նախագծում լինել, դու գոնե գիտեիր, կարող էիր ավելի հարստացնել քո ելույթը, բարդ էլեմենտներով, գիտես ինչ ա պետք անհրաժեշտ, մի քիչ բան էր, չէր հասել ոնց որ համարդ, էլի դու պարտավոր էիր ավելի լավ, բայց հիմնականում, այսինքն առաջի փուլի համար ինձ գոհացրեց։ Հա, համաձայն եմ պարոն Կարապետյանի մտքի հետ, առաջի փուլի համար բավարար էր։ Դե ես ասում եմ այո։ Ես էլ եմ ասում այո։ Բարի։